Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Նահապետյան, երբ թերթում ես մամուլը, կարելի ասել համարյա ամեն օր մի լուր է գալիս, որ այսինչ պաշտոնյան կամ այսինչ ձեռնարկության բարձրաստիճան մի աշխատող կամ տենդերի ժամանակ մեկ այլ բարձրաստիճան պաշտոնյայի ընկերն է, բարեկամն է, ազգականն է, քավորն է, սանիկն է։ Այսինքն ակնհայտ է, որ նեպոտիզմի կրակն, ծուխն առանց կրակ չի լինում։ Ակնհայտ է, որ ունենք նեպոտիզմի բազմաթիվ դրսևորումներ։ Նեպոտիզմ, գիտեք, չէ՞ դա ինչ։ Այսինքն դուք այս նեպոտիզմի հարցը ընդհանրապես ձեր գերատեսչությանը հետաքրքրում է, թե չէ, եւ արդյոք պատրաստվում եք գոնե մի քանի ուսումնասիրություն անել, քննություն սկսել պարզելու համար, դա զուտ արվում է գեղեցիկ աչքերի համար, թե եղել է նաև միջամտություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Մենք մամուլում ամենօրյա ուսումնասիրություններ ենք կատարում, որպեսզի այդ հրապարակումները վերհանենք եւ այդ հրապարակումների հետևից գնանք, ստուգենք դրանց ճշմարտացիությունը եւ նաեւ կոռուպցիոն հանցանքների վերաբերյալ տվյալներ հայտնաբերելու դեպքում նաեւ համապատասխան քերադատավարական գործիքակազմի միջոցով քննություն իրականացնելը։ Այո, նաև ստուգման են ենթարկվել ու այս պահին էլ ստուգվում են գնման ընթացակարգերի հետ կապված մի շարք խախտումների վերաբերյալ մամուլում հայտնված տվյալներ, քաղաքացիների կողմից ներկայացված հաղորդումներ կամ դիմումներ, եւ ես ձեզ երաշխավորում եմ, որ եթե ունենանք հանցանքի վերաբերյալ տվյալներ, ապա դրանք կստանան պատշաճ իրավական արձագանք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Կա ժառանգական ծառ, չէ, որ ով ում հետ ինչ ազգակցական կապով կապված է։ Հիմա եթե վերցնենք իշխանության եւ բիզնեսի ծառերը, պայմանական ասած, կտեսնենք, որ այդ ծառերի տարբեր ճյուղերի վրա իրար հետ ընկերական, ազգակցական կապերով կապված մարդիկ կան։ Իրական շահառուների մասին չի խոսքը, կոնկրետ, ռեալ, էս ինչ մարդ է, էս ինչ պաշտոնյա նշանակվել, որովհետև էս ինչ մեկի սանիկն է, էս ինչ մեկի կինն է կամ փաստացի ամուսնական հարաբերությունների մեջ գտնվող մեկն է, էս մեկի ախպերն է, եւ դա վերաբերում է պետական կառավարման համակարգին, դա վերաբերվում է բիզնեսին, որտեղ պետությունն ունի մասնակցություն, կամ որը պետությունից պատվերներ է ստանում եւ այդ պատվերները իր բիզնեսի էական մասն են։ Հիմա դուք ասում եք, մենք մամուլով ենք կարդում։ Ես էլ եմ ամեն օր սկսում եմ մամուլը կարդալով տարբեր երկրների, բայց ես ու դուք տարբեր գործառույթ ունենք։ Ուզեմ հասկանամ, այդ մամուլը կարդալու հետևանքը ո՞րն է, կա գոնե մի դեպք, որ ասեք, էս ինչ բանը որ գրված է, ճիշտ է, մնացածը մունդար հերհուրյանք է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Դուք ինքներդ վկայակոչեցիք մամուլում առկա հրապարակումներ, ես այդ կապակցությամբ ասացի, որ հրապարակումները ուսումնասիրվում են։ Այո, ունենք բազմաթիվ դեպքեր, երբ ուսումնասիրությունների արդյունքներով նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Եթե դուք ինձ հարցնեք կոնկրետ խոսքը ինչի մասին է, որ դեպքի վերաբերյալ է, ես այդ դեպքով ձեզ հստակ պատասխան կտամ։ Եթե ընդհանրական, խոսում ենք ընդհանրական, ոչ կոնկրետացված, ես ձեր հարցադրմանը պատասխանում եմ, որ այո, ուսումնասիրվում են եւ այո, ունենք բազմաթիվ վարույթներ։ Թույլատրելիության սահմաններում կուղարկենք, շնորհակալություն։